Metzargona Haga, Asgainjovi, Metzargo Nahaga, Karavaruchan, Anvatanguchan Horti, Hargeli Antamner, Asgainjovi Padgamavorner, Datakanish Hanuchan, Hargeli Nerka Tsutsichner, Sireli Tsanogner, Harazatner, Mednahatakneri, Sireli Nerkaner, Khntrumem nakh hotankais meg rope lrutsyamb hargenk hanun hayreniki u nran kakhutyan irents kyankh'a tvats mer bolor nahatakneri hishatak. Շնորհակալ եմ։ Բայց հին ու նոր քովերքերով կանգնած ես դու կենթանի, կանգնած խոհուն, խորհրդավոր, ճամփին նորի ու հնի, հառաչանքով սրտի խորքից խոսք ես խոսում Աստծու հետ, ու խորհում ես խորին խորուրդ տանջանքներում չարաղետ, խորհում ես դու այն մեր խոսքը, որ դի ասես աշխարհքին, ու պիտ դառնաս այն երկիրը, ուր ձգտում է մեր հոգին, հույսի հայրենիք, լույսի հայրենիք։ Հովհաննես Թումանյանի այս տողերը թերևս ճշգրիտ են արտահայտում հանգրվանը, որում գտնվում է մեր հայրենիքը, Հայաստանի Հանրապետությունը, որը արդեն 30 տարեկան է։ Ինչ կտեսնենք մենք, եթե ետ նայենք մեր անկախ պետության 30-ամյա պատմությանը։ Կտեսնենք հաջողություններ ու անհաջողություններ, կտեսնենք հաղթանակներ ու պարտություններ, կտեսնենք արդյունքներ ու բերկրանք, կտեսնենք ոգեշնչում և հուսահատություն, կտեսնենք հիացմունք ու հիասթափություն, կտեսնենք պատերազմներ, պատերազմում կրած հաղթանակ և պատերազմում կրած պարտություն։ 2020 թվականի 44-օրյա պատերազմի ծանրությունը կախված է այս հրապարակի վրա, և թերևս հենց այս հանգամանքն է այն ճամփաբաժանի սիմվոլը, որի մասին խոսում է Մեծն Թումանյանը։ Ինչպես ապրել այս աղետից հետո, ինչպես նահել զոհվածների, երեխաների, այրիների, հայրերի ու մայրերի աչքերին, ինչպես անել, որ նրանց զոհողությունը անիմաստ չդիտարկվի։ Այս բանաձևումն է թերևս մեր ամենամեծ խնդիրը, ձևակերպել մեր կյանքի ու ապագայի ուղենիշը 30-ամյա անկախության այս հանգրվանում, անկախ պետության ապագա 10-ամյակների համար։ Իմ պատկերացրած ձևակերպումը այսպիսին է. Պատմությունը ցույց է տվել, ապացուցել է, որ հաղթանակը պատերազմում միշտ չէ, որ դարձել է հաղթանակ։ Նույն կերպ և պարտությունը պատերազմում
միշտ չէ, որ դարձել է պարտություն։ Մենք մեր պարտությունը պիտի փոխակերպենք հաղթանակի, բայց պիտի փոխակերպենք նաև հաղթանակի մեր բանաձևը, որովհետև պատմությունը դա է ցույց տվել, որ հաղթելու համար պարտադիր չէ, երբեմն նույնիսկ պետք չէ հաղթել ուրիշներին։ Հաղթել նշանակում է հաղթել հուսահատությանը, հաղթել անելանելիությանը, հաղթել ճակատագրին, հաղթել մահվանը։ Իսկ ուր մնացին նահատակները? Նրանք ընկան, որ Հայաստանը ապրի, նրանք ընկան, որ Արցախը ապրի, և քանի ապրում է Հայաստանը, քանի ապրում է Արցախը, նրանք կենթանի են։ Երբ զարգանում է Հայաստանի Հանրապետությունը, երբ զարգանում է Արցախը, նրանց զողությունները հասել են իրենց նպատակին, որովհետև խոսքը իրենց զավակների, իրենց եղբայրերի ու քույրերի հայրենիքի մասին է, վերջինիս զավակների հայրենիքի մասին։ Եվ ուզում եմ, որ մենք այսօր տեսնենք մեր նահատակների ներկայությունը մեր կողքին, նրանց տեսնենք որպես կյանքի և ոչ որպես մահվան խորհրդանիշ, նրանց դարձնենք ապրելու ու հաղթելու, մահվանը հաղթելու, հուսահատությանը հաղթելու, անելանելիությանը հաղթելու խորհրդանիշ ու գրավական։ Արդեն երկար ժամանակ քննարկում ենք, թե ինչպիսի նախագծով պիտի հավերժացնենք արցախյան բոլոր պատերազմների նահատակների հիշատակը, որ խորհրդանշենք նրանց ներկայությունը, նրանց ապրելը մեր կողքին։ Եվ որոշում ենք կայացրել Երևանի բուսաբանական այգում հիմնադրել կյանքի պուրակը, կենաց պուրակը, որտեղ արցախյան բոլոր պատերազմների, բոլոր զոհերի կենդանությունն ու ներկայությունը խորհրդանշող ծառեր կտնկվեն, իսկ պուրակի կուլմինացիան կլինի կենաց ծառը մեր բոլոր նահատակներին և հայրենիքին տված նրանց կյանքը խորհրդանշող։ Դա չի լինելու հուշակոտող, դա լինելու է կենաց պուրակ, որտեղ վազվզելու, աղմկելու, խաղալու են երեխաները, երիտասարդները ժամանց են ունենալու, մեծահասակները ջեմելու են ու զրուցելու, և այդ պուրակը լինելու է նրա մասին, որ ահա այդ բոլոր մարդկանց, այս բոլոր մարդկանց Հայաստանի ու Արցախի ապրելու համար են զոհվել նրանք։ Եվ Հայաստանի ապրելը, Արցախի ապրելը, խաղաղ ու զարգացող հայոց պետականությունը պիտի դառնա այն հաղթանակը, որ նրանք կերտեցին։ Այստեղ ահա, այս լուսավոր հրապարակի սրտում տեղադրված, հայոց դրոշներով պարուրված և պատվող պահակախմբի կողմից պահպանվող այդ ծառերը կտեղափոխվեն բուսաբանական այգի, խորհրդանշելով Հայաստանի Հանրապետության պատմության նոր դարաշրջանի մեկնարկը, խաղաղ զարգացման դարաշրջանի մեկնարկը։ Ապրիր Հայաստան և բարձրացիր, ապրիր Արցախ և բարձրացիր հանուն նահատակների, որոնք ընկան, որ դու ելնես, որոնք ընկան, որ դու ելնես։ Շնորհավորում եմ Հայաստանի Հանրապետության անկախության 33-րդ